Զանգակրատարակչությունն առաջարկում է Կոնֆուցիոսի զրույցները գերմաներենի ծարված թարգմանությամբ։ Թարգմանիչ Արա Առաքելյանը համեմատել է Չինաստանի մեծագույն փիլիսոփայի դատողությունների գերմաներեն ու ռուսերեն տեքստերը։ Համադրական թարգմանության շնորհիվ ավելի է հարստացրել նոր հրատարակությունը։ Կոնֆուցիոսը Չինաստանի մեծագույն մտածողներից մեկն է, ապրել է մեր թվարկությունից առաջ 6-րդ դարի 2-րդ կեսին և 5-րդ դարում։ Հայտի իմաստունի ուսմունքը խորապես ազդել է Չինաստանի և ողջ արևելյան Ասիայի կյանքի վրա, դարձել է մի ամբողջ փիլիսոփայական համակարգի հիմք։ Կոնֆուցիականությունը մինչև 20-րդ դար չինական պետական գաղափարախոսությունն էր, սոսկ ժամանակավորապես տեղը զիջելով դաոիզմին և բուդդիզմին։ Կոնֆուցիականության իդեալը հին ավանդույթի համաձայն ներդաշնակ հասարակություն կերտելն է, որտեղ ամեն մարդ կունենա իր գործառույթը։ Կոնֆուցիոսի զրույցները կարող են պետք գալ ժամանակակից կյանքում իմաստունին, փիլիսոփային, մանկավարժին, պատմաբանին, առհասարակ մարդուն, ինչն է համարվում արժեքավոր, որն է կարևորը, հոգևորը, նյութականը, մարմնականը, ինչպես դաստիարակել մարդուն, ինչպես լուծել մանկավարժական, պետական, կառավարման հարցեր, պարզ և մատչելի խորհուրդ է տալիս հին իմաստունը։ Կյանքի որևէ բնագավառ չկա, որ այստեղ առանձնագրված չլինի։ Ամեն ինչ պարզ, ամեն ինչ ընկալելի, սկսած հասարակական կյանքի տարբեր ոլորտներից մինչև զինվորականության և ուրեմն պետության կառավարողների, թագավորների, ինչ է նշանակում, ասենք, որն է լավագույն տարբերակը թագավորի համար, ինչ պետք է անի թագավորը, որպեսզի ժողովուրդը վստահի նրան, ինչ պետք է անի զորավարը, որպեսզի զորքը կարողանա հաղթանակ տալ, ինչ պետք է անի իմաստունը, որպեսզի կարողանա իր միջավայրում, իր աշակերտների միջավայրում կարողանա վստահություն վայելել։ Սրանք բոլոր այդ հարցերի պատասխանները շատ բազմափորձ իմաստությամբ և շատ պարզ մեկնելի ուրեմն պարզությամբ Կոնֆուցիոսը ներկայացնում է։ Կոնֆուցիոսի իմաստախոսություններին ծանոթանալու համար նրա զրույցները կարելի է ձեռք բերել Կոմիտաս 45 հասցեում գործող զանգակգրատանը և Երևանյան բոլոր գրախանութներում։ Հունիսի 11-ին կայացավ հրապարակախոս արձակագիր Վահրամ Մարտիրոսյանի գրքի շնորհանդեսը։ Սերը Մոսկվայում գրողի հերթական գեղարվեստական գիրքն է, ժանրով սիրավեպ։ Փոքրինչ պրովոկացիոն շապիկի ձևավորումը շիկահերը Կրեմլյան հանրահայտ գմբեթների ֆոնին հուշում է խոսքը կնոջ փողի իշխանության մասին է։ Վերնագիրն էլ բացահայտում է վեպի առանցքում սերն է։ Գործողությունների ժամանակը մեր օրերն են 2007-08 թվականներից մինչև 2013-14-ը։ Առանցքային կերպարը հայ մտավորականն է, մշակույթի և արվեստի մարդը, որը հանգամանքների բերումով հայտնվել է Մոսկվայում։ Հեղինակի խոսքով գիրքը ժանրային սենտիմենտալ սիրավեպ չէ, որտեղ ուրիշ ոչ մի բան չկա, բացի երկու անձի տվայտանքներից, երջանիկ կամ դժբախտ ապրումներից։ Սակայն վեպը լիովին սիրո մասին է, այն սիրո, որն ըստ Վահրամ Մարտիրոսյանի մեր երկիրը համակած բազմազան իրադարձությունների պատճառով դուրս է մնացել արվեստի տեսադաշտից։ Գրողը բացահայտում է սիրո հատկապես այդ յուրահատկությունը, երբ հանկարծ մեկ վայրկյանում ստվերում է մնում մնացած ամեն ինչ, և նույնիսկ հարց է առաջանում, արդյոք կարելի է սիրել այն անցումային շրջանում, որում երկիրը գտնվում է։ Հեղինակի կարծիքով ժամանակակից հայ գրականության մեջ սակավ են գրքերն այն մասին, թե հայը ինչպես է տեսնում Ռուսաստանը։ Մերօրյա հայ արձակում ավելի քիչ են սիրավեպերը, թերևս գիրքը կոչված է լրացնելու հենց այդ բացերը։ Մի քանի միլիոն հայ ապրում Ռուսաստանում, բայց ըստ էության սա միայն Մոսկվայի մասին չի խոսքը, այլ ինքնության որոնման, ինքնությունների բախման խնդիր է, ասենք թե հայը ինչպես է իրեն զգում Մոսկվայում, ինչպես է նրան տեսնում մյուս կողմից ռուսը, որը ասենք ապրում է Մոսկվայում, հետո վեպում կա նաև Վիեննան, կա Փարիզը, ինչ-որ չափով կա Սփյուռքը և իհարկե կա նաև Հայաստանը։ Սերը Մոսկվայում հայկական նոր ժամանակակից սիրավեպը կարելի է ձեռք բերել Երևանյան արդեն բոլոր գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։